սիրել է տատիկներ, մայրեր, քույրեր, աղջիկներ։ Գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ իմ ջերմ շնորհավորանքի խոսքերն եմ ուղում ձեզ։ Շնորհակալություն հայտնելով այն ամենի համար, ինչ անում եք մեզ, մեր հասարակության, մեր ընտանիքների համար։ Ամենակարևոր ոլորտներում ձեր ներգրավվածությունը մշտապես տալիս է դրական արդյունք, քանի որ դուք ամեն ինչի մեջ կարողանում եք ջերմություն ու սեր դնել։ Իմ շնորհավորանքի առանձնահատուկ խոսքերն եմ ուղում հայ զինվորների մայրերին, քույրերին և իրենց զինվորին սպասող աղջիկներին։ Ձեր աղոթքների շնորհիվ է, որ սահմանին խաղաղ է։ Շնորհակալ ենք ձեզ և խոնարհվում ենք ձեր առջև մաղթելով ձեր բոլոր բարի հույսերի ու սպասումների լիարժեք իրականացում։ Գեղեցիկ սեռի սիրելի ներկայացուցիչներ, եղեք առողջ, շրջապատված սիրով ու ջերմությամբ։ Մաղթում եմ ձեզ անդավաճան երջանկություն և բազում ժպիտներ։ Վանաձորի քաղաքապետի տեղակալ Արկադի Փելեշյան։ Կանայք ստեղծված են սիրվելու, այլ ոչ թե հասկացվելու համար։Մարիամ Մանուչարյանը 1995 թվականին ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտը, ստացել մանկավարժի որակավորում։ 1996-ից 1998 թվականներին Վանաձորի 24 միջնակարգ դպրոցում դասավանդել է պատմություն, նույն ժամանակահատվածում եղել է Վանաձորի ուսուցիչների կատարելագործման ինստիտուտի կրտսեր մասնագետ։ 1998-ից 2003 թվականներին Վանաձորի 28 միջնակարգ դպրոցում դասավանդել է տնտեսագիտություն, քաղաքացիական կրթություն, պատմություն։ Տնտեսագիտություն առարկայի խնդրագրքի հեղինակ է։ 2000-ից 2002 թվականներին եղել է ՀՍԿ-ի մարդու իրավունքներ և պետություն և իրավունք առարկաների ուսուցիչների քննության հանձնաժողովի անդամ։ 1998-ից 2010 թվականներին եղել է Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության Լոռու մարզի ներկայացուցիչ։ 2005 թվականից 2007 թվականներին եղել է համայնքային երիտասարդական զարգացման ծրագրի կոորդինատոր։ 2012 թվականին մասնակցել է Հայաստանի պատանեկան նվաճումներ World Vision Հայաստան կազմակերպության կողմից իրականացվող դպրոցներում կիրառական տնտեսագիտություն առարկայի դասավանդման խորհրդատվությանը։ 2009 թվականից ղեկավարում է Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղը։ Մասնակցել է մի շարք սեմինարների և վերապատրաստման դասընթացների։ Բարև ձեզ, համեցեք։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն ձեզանից։ Ես շնորհակալություն։ Համեցեք։ Մենք հասանք տեղ։ Շատ հետաքրքիր առաքելությամբ ենք ձեր հարկի տակ, բայց թույլ տվեք հեռուստատի տողի հետ մի փոքր շփվենք, որից հետո արդեն ձեզ հարցեր կուղղենք։ Հարգելի հեռուստատիտողներ, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է։ Նախաձեռնություն պատկանում է Տրոյա կրեդո կազմակերպությանը և աջակիցներն են Ֆորտունան և Լոռու մարզպետարանը, գլխավորության մարզպետ Արթուր Նավանդյանի, և այսօր մենք մեծ սիրով հյուրընկալվել ենք տիգին Մարիամ Մանուչարյանի հարկի տակ, ով ի սկզբանե մանկավարժ է, բայց շուրջ 20 տարուց ավելի կրթական և բարեգործական տարատեսակ աշխատանքներում է ներգրավված և նաև Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Օրան Գրիգորյան կենտրոնի տնօրենն է։ Այո, և գիտեմ, որ դուք նաև այն կարևոր հանձնախմբի անդամ եք, որը բնակարաններ է հատկացնում, գրեթե այս նախաձեռնության եղբոր, որը անշուշտ չափազանց կարևոր է։ Մի խոսքով շատ հագեցած և հետաքրքիր ենսագրություն։ Ձեզ շնորհավորում ենք սիրով տոների կապակցությամբ։ Մաղթում ենք առողջություն, երջանկություն, շատ ժպիտներ, այդ ձեր ժպիտը շատ բարակի չէ և այսօր համոզված եմ հեռուստատիտողները կգիսեն իմ կարծիքին։ Հարցեր, սկսենք հարցերից։ Նախ ես ասեմ մեր հեռուստատիտողին, որ խոստացել ենք, որ բոլոր ոլորտների կանանց ենք անդրադառնալու, գրեթե բոլոր ոլորտներին էլ փորձել ենք ու փորձում ենք անդրադարձանենք։ Հաճելի է, որ բարեգործական կազմակերպության ու բարեգործության զբաղվող կնոջ մոտ էլ ենք, կնոջ հարկի տակ ենք։ Պետք է Մարիամին հարցնեմ ու խնդրեմ, որ շատ անկեղծ պատասխանի։ Կնոջ երջանկության գրավականն է, ինչու՞ է։ Սիրելը, սիրված լինելը։ Եվ կարծում եմ նաև մեծ երջանկություն և մեծ պատասխանատվություն է սահմանին զինվոր մենակ մանակում ծավքիսը կպավ սրտիս ուղիղ լարերին ճիշտ սրտիս մեջտեղում, այո, զինվոր ունենալը սահմանում դա մեծ պարտություն է, դա
մի ուրիշ զգացողություն է, երբ պետրոպարտության մի մեծ օվկիանոս ավեկոցվում է ծածկին դաշտը, անշուշտ նաև անհանգստություն է, դա նաև ամենօրյա, ամենժամյա աղոթք է քո զինվորի, բոլոր զինվորների խաղաղության, երկրի, թողի, ամեն մի պաշտպանի համար, և այդ աղոթքը ես համոզված եմ, որ ամեն մի մոր աղոթք ամեն րոպե հասնում է Աստծո և Փառք Աստծո, որ խաղաղենք հիմա և թող բոլոր զինվորները խաղաղծարեն։ Մենք գիտենք, աղոթքի ուժը գիտենք, որովհետև նախորդ նախաձեռնության ժամանակ 30 կին միաժամանակ օգտվում էին և քարոռիա պատերազմի հրադադարը հենց հաջորդ տեղի ունեցավ։ Մենք գիտենք, որ մոր աղոթքը, կնոջ աղոթքը տեղի հասնում իմ Աստվածեսում խաղաղության մեջ զինվորներին։ Շատ լավ, և կցանկանանք պարտադիր լսել նաև ձեր շնորհավորանքը կանանց տոներին նվիրված, ինչ եք մաղթում լորեցի կանանց, հայ կանանց առհասարակ, և այ աղջիկները, հա, ովքեր դեռ պիտի ճանապարհ անցնեն, այ մենք խոսում ենք 20 տարվա փորձ և այլն և այլն, ինչպիսին պետք է լինեն, երկու հարց մեկ տեղում։ Երկու հարց մեկ տեղում, Սարգիսը լիք իր ռեպերտուարի մեջ դժվար հարցեր ու մեջ տեղում։ Նախ ուզում եմ բոլոր հայ կանանց և հատկապես լորեցի կանանց մաղթել սեր և երջանկություն, ուզում եմ մաղթել, որ նրանց աչքերի փայլը երբեք չպակասի, ուզում եմ մաղթել, որ մինչև հիմա ինչքան դժվարություններ իրենք մակարելով տարել են հերոսաբար և մնալով գեղեցիկ ու բարի, այդպես էլ շարունակեն, որովհետև վերջին տարիներին հատկապես հայ կնոջ առաքելությունը մի տեսակ ավելի է շատացել և նա պետք է իր ետևից տանի և ընտանիքը և երեխաներին և ինքը օրինակ հանդիսանա, առհասարակ ուզում եմ, որ այս բոլոր դժվարությունների մեջ իրենք ժպտալու միշտ առիթներ գտնեն և չմոռանա ժպտալ և չմոռանա, որ իրենք կին են և թող Աստված բոլորին մեծ սեր ու երջանկություն տա։ Որպես մայր կայացած մայրեք, զինվոր ունեք, որպես կին հասկացա, որ սիրված եք ու սիրում եք, իսկ կարիերայի ու գործի մեջ, մասնավորապես հենց բարեգործության մեջ, ձեր կարևոր ու ամենամեծ ձեռքբերումը որն եք համարում։ Երևի թե այն վստահությունը, որ ունեմ թե իմ գործընկերների կողմից, թե այն ծնողների, ովքեր իրենց երեխաներին վստահում են, և թե իմ բոլոր համագործակիցների, իմ համագործակցող գործընկերների, իմ քաղաքացիների և պետական պաշտոնյաների և ոչ պետական, բոլոր մարդկանց, երևի իմ ամենամեծ նվաճումը այդ վստահությունն է, որ ես այսօր ունեմ և շատ ցանկ գնահատում դա։ Խնդրենք մեր հրաշալի է։ Եվ այո, անցնելով մեր առաքելության, իհարկե մենք փոխանցում ենք Տրոյա Կրեդոյի, Ֆորտունայի և Լորո Մարսպետի, Արթուր Նալբանդյանի շնորհավորանքները, բայց մենք ունենք գործընկերներ, ովքեր սիրով նվերներ են տրամադրում այս նախագծի շրջանակներում, կան հիմնական նվերներ, դա Հորովելի Թոմսը համերգի, թե որպես Վանաձորցի կարծում Հորովելի Դավիթը, և դրսապես մեծ հաճույք է դրանց համերգին այդ ներկա գտնվել, և մենք զրուցենք ձեր ամենասիրելի մարտիկը, որ կհիշեք այսօր, հազարականաց տոները, թեկուս ապրիլի 7-ը։ Դա այն մարտիկն է, երբ երեխաները Հստանն էին, ավելի փոքրիկ էին և իրենք տատիկի հետ այսպես քչկչալով նախորդ օրերին ինչ-որ բան էին անում ու ես չգիտեի ինչ էին անում և այդ մարտիկին իրենք իրենց նկարած բացիկները տվեցին և դրանք ինձ համար ամենաթանկ բացիկներն են ու ամենաթանկ նվերները, որ երբև է ունեցել եմ, անշուշտ պահում եմ։ Առհասարակ իմ տղաների ամեն մի խզբզոց ինձ համար մեծ գործեր ու միշտ պահում եմ, իսկ այդ բացիկները ինձ համար իրոք լավ նվերներ են։ Շատ լավ, եւ կարծում եմ այս մարտի 8-ը եւս դուք կհիշեք, որովհետեւ մեր հեռուստադիտողները չգիտեն, որ մենք գրեթե կես գիշերին ենք այստեղ և դա իսկապես արդեն հետաքրքիր է։ Եվ ինչ ենք շահել, հնչում եմ ասել։ Ահա, Eva Dent Stomatologiakan Klinikan ձեզ ատամների սպիտակեցում է նվիրում մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը, 20,000 դրամ աջակցությամբ դուք կարող եք օգտվել կամ նվիրել։ Սիրով։ Eva Dent Stomatologiakan Klinika. Բարձրակարգ սպասարկում։
իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Շնորհակալություն, շնորհակալություն Սա Eva Dent-ն է։ Դրա համար շնորհակալություն, ես ուզում եմ ոչ մեկին բաց չթողնեմ, ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել, որ այս կես գիշերին, այսքան ուժամի եւ գիտեմ, որ այսօր 4-5 թե ավելի նկարահանում եք ունեցել, տեսքից անշուշտ չեմ ասի, որ հոգնած եք, որովհետև հրաշալի փայլ ունեցել։ Որովհետև դրական իսկ եք ստանում։ Բայց շնորհակալ եմ, որ այս ժամին դուք մեր տանն եք, ձեզ եմ շնորհակալ, եւ շնորհակալություն Լոռու Մարսպետ Արթուրն Ալբանդյանին, շնորհակալություն նաեւ Մամիկոն Ասլանյանին, որը օրեր սերին շնորհավորել, շնորհակալություն մեր բոլոր ժողովրդավորներին, որովել երկի բարի պետական անսամբլին, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկային եւ White Fruit Բոլոր բոլոր նրանց, ովքեր որ այս գեղեցիկ օրը օգնում են նվիրել մեր կանանց։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ձեզանից եք շնորհակալ, ես մեկ անգամ շնորհավոր, լավ եղեք, շատ շփտացեք եւ ձեր զինվորին բարի վերադարձ։ Մենք եւս կմիանանք ձեր աղոթքին մեծ սիրով։ Ու թերևս աշխատենք հարգելի ուստադիտողներ, այո, մեր անկանգները շարունակվելու են, մենք դեռ ունենք օրեր, որոնց ընթացքում պետք է մեր կանանց օրը լցնենք ժպիտներով։ Այո, մենք դառնում ենք շատ մեծ սիրով, եւ հեռուստաէկրաններից այն կողմ գտնվող կանանց մեծ սիրով շնորհավորում ենք այս գեղեցիկ տոների կապակցությամբ եւ մաղթում բոլորին շատ շփիտներ եւ այո կանայք աղոթեք, շատ ճիշտ է աղոթելը, որովհետեւ ձեր խոսքը շատ ավելի հասանելի է Աստծուն, քան կարծում եք։ Իսկ տղամարդիկ թող ամեն օրը կնոջ դարձնեն տոն եւ ամեն օր համարել որ մարդի ուտ։ Շատ լավ, ծանոթ։ Մի քիչ դժվար է, բայց ցանկալի։ Мне не хватает твоих крепких чёрствых рук. Твоей улыбки и спокойствие мужского. Ты для меня мой папа был, мой лучший друг. И не заменит уж никто тебя такого. Поговорим с тобой, отец, поговорим. И пусть пройдет за разговором много зим. Тебе я буду приходить опять и снова. Мне не вернуть из прошлых лет ни дня былого. Имеет жизнь свое начало и конец. Но то, что есть во мне достойного людского, то это все благодаря тебе, отец. То это все благодаря тебе, отец. Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 8-րդ օրը, առջևում է ևս 22 օր եւ նույնքան անակնկալ։ Благодаря тебе, отец, то это все.